Տերունական աղոթքով սկսվեց Վազգենյան դպրանոցին նվիրված տոնակատարությունը վեհապար հայրապետի հանդիսապետությամբ։ Գարեգին երկրորդ կաթողիկոսի փափագը ստեղծել բարձրակարգ հոգևոր կրթական հաստատություն այսօր իրականություն է։ Սևանի Վազգենյան դպրանոցը 20 տարեկան է։ Կրթօջախի տարեդարձին ներկա էին բարերարներ Տեր և Տիկին Յակուբյանները, Հրաչյա Պողոսյանը, բարձրաստիճան հոգևորականներ և պետական այրեր, տարբեր տարիների շրջանավարտներ, դասախոսներ, բազմաթիվ հյուրեր։ Տեսուչ Տեր Գևորգ Վարդապետ Սարոյանը ներկայացրեց դպրանոցի անցած ուղին, ձեռքբերումներն ու նպատակները։ 20 տարվա ընթացքում Վազգենյան հոգևոր դպրանոցն ավարտել է 142 սան, նրանցից 2-ն այսօր եպիսկոպոս են, 4-ը վարդապետ, 11-ն աբեղա, մնացածը քահանա և սարկավակ։ Հայր Սուրբը երախտագիտություն հայտնեց վեհապար հայրապետին դպրանոցի ստեղծման և կայացման համար։ Վստահեցնում ենք ձեզ, որ այդ ոգին, որն առաջնորդեց ձեր ծրկությանը, Սևանա պատմական թերապևտում հիմնելու Վազգենյան դպրանոցը, այսօր կենդանի է մեր մեջ, այն մեր անցյալի կտակն է, արյունն ու կյանքը, ավելի մեծ պատիվ չկա դպրանոցի յուրաքանչյուր սանի համար, քան լինել ձեր աշակերտը։ Այդ աշակերտությունը չի սահմանափակվում ժամանակի և տարածության չափումներով։ Նա հոգևոր աշակերտություն է, որին հետևելու ենք մեր ողջ սպասավորության ընթացքում։ Ցուցադրվեց շողակաթ հեռուստաընկերության պատրաստած «Ոգու պատմություն» ֆիլմը։ Վազգենյանականները պատմում էին իրենց ուսանողական օրերի, դժվարությունների և ուրախությունների մասին։ Հիշողություններ, կարոտ ու անսահման սեր։ Ներկաների խոստովանությամբ այս զգացողությունները վերարտացան ֆիլմը դիտելուց հետո։ Այսօր ընդհատառնամ, արդեն միշտ կմտածեի, որ կյանքիս կարևոր որոշումները մեկն է, դիգնոցս հետ վրաս հասարության խոնավորությունը արնենք։ Այսօր մեզ համար նաև թող ներվի ինձ ասել, նաև ուխտի նորոգում էր այդ մեր հաստատության հետ։ Եվ յուրաքանչյուր շրջանավարտ այսօր ուրախ է, այսօր ցնցում է հոգով, որ պատիվը ունի լինելու շրջանավարտ այդ հաստատության։ Շատ քչերն էին հավատում, հիմնական հավատացողը այսօրվա հայրապետն էր, որպես հիմնադիր, միսրը չէին հավատում, 90-ի, 91-ի այդ ահավոր տարիները սկսվեցին, հեղափոխություն և այլն, և հանկարծ այն սարի գլխին ճեմարան պետի հաստատեն, չէին հավատում, բայց եղավ։ Այսօր հոգիս փառավորվում է, ինչու է փառավորվում, որովհետև 19 տարի աշխատել եմ դպրանոցում, այսօր կարծես թե ես մի լուման ներդրել եմ այդ գործում և տեսնում եմ այն սաներին, որոնք պիտի լինեին այսօրվա հոգևորականները, տեսնում եմ եպիսկոպոսների, որ Վազգենյան դպրանոցն են ավարտել, տեսնում եմ վարդապետների, տեսնում եմ քահանաների, որոնց խնդրում եմ իրենց աղոթքը ինձ համար, փառք Աստծո և շնորհակալություն։ Վազգենյան դպրանոցի 20-ամյակի օրը պատահաբար չէր ընտրված։ Տերասողի քահանա Կարապետյանը ներկաների անունից շնորհավորեց վեհապար հայրապետին գահակալության 11-րդ տարեդարձի առիթով։ Հայաստանի պետական կամերային երգչախմբի կատարմամբ հնչեցին հայ և արևմտյան հեղինակների հատընտիր ստեղծագործություններ։ Խմբավարում էր գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Ռոբերտ Մելքեյանը։ Հանդիսության վերջում ներկաներին շնորհավորեց և օրհնեց ամենայն հայոց Գարեգին երկրորդ կաթողիկոսը։ Վեհապար հայրապետն իր գնահատանքն ու բարեմաղթանքը բերեց Վազգենյան դպրանոցի բարերարներին, տեսչությանը, դասախոսներին և սաներին։ Բարի օրինակ եղեք մեր դպրանոցի ապագա սաների համար, ոգեշնչող նրանց, ձեր ազնիվ, կյանքով ու վարքագծով, ձեր նվիրյալ աշխատանքով, ձեզ ուսուցանելը, դինել հավատո գործի մարդ և աղոթող
հոգևորական եկեղեցական։ Ուրեմն շարունակեք, նույն հանձնառությամբ ճանապարհը ձեր առաքելության։ Աստծուս ձեզ մեծ շնորհ է հարված, մեծ պատիվ է տրված, սպասավորը լինել 1700-ամյա այս նվիրական հաստատության Հայաստանյայից առաքելական Սուրբ Եկեղեցու։